Սպասված հանդիպում, ջերմ եւ հյուրընկալ ընդունելություն, մարդկանց դարդն ու ցավը լսելու, խնդիրներն ու առաջարկները գույքագրելու, դրանց վերաբերյալ լուծման իր տարբերակները ներկայացնելու համար Գագիկ Ծառուկյանը Արարատի մարզի Նոր Խարբերդ գյուղում է։ Նա նախ ծաղիկներ է դնում Արցախի պատերազմների ժամանակ անմահացած հայորդիների հիշատակը հավերժացնող խաչքարի մոտ ու հարգանքի տուրք մատուցում։ Ազատ ու անկաշկանդ քննարկում, գյուղացիներին մտահոգող ամենատարբեր խնդիրների վերաբերյալ անմիջական հարց ու պատասխան։ Հարգելի սիրելի ժողովուրդ, այսօր եկել եմ ձեր հետ հանդիպելու, ձեզ լսելու։ Խնդիրը, պրոբլեմը ոչ թե կաբինետում նստած ծրագիր են կազմում, իմ հիմնական խնդիրը, որ ժողովրդին լսելն է, իրա դարդ ու ցավ իմանալն է։ Եթե մենք գործ ենք կատարում, արդյունավետ լինի, ու դուք դա տեսնելով, կարդալով զգաք, որ դա ձեր մասին է, ձեզ է վերաբերվում, որովհետև այսօր հարկավոր է անպայման մարդու խնդրին լուծում տալ, որ մարդը կարողանա զգա, որ իր մասին մտածող կա, հնարավորություն տվող կա, ինչ հարց ունեք, տվեք, անկեղծ ձեզ կպատասխանեմ։ Եթե դուք կասեք ավելի լավ բան, ուրեմն այդ ձեր ասածը մենք կընդգրկենք ծրագրում եւ անպայման կարդալուց կտեսնեք, որ դա ձեր ասածը ընդգրկված է այդ հարցի մեջ։ Ինչ հարցեր ունեք։ Ուզում ենք, որ միշտ ձեզ տենանք առողջ եւ մեր ազգի կողքը կայնած լինեք։ Էդ ենք ուզում։ 25 տարի է, բոլորդ էլ տեսել եք, որ ես ցանկացած ոլորտ, դա կլինի արվեստ, մշակույթ, կրթություն, գիտություն, սպորտ, գյուղացի, խաղագործ, մշակող, արտադրող, փոքր ու միջին բիզնես, միշտ էլ իրենց կողքին եմ։ Միշտ էլ ցանկացել եմ օգտակար լինեմ։ Վերջին պատերազմներից հետո ժողովուրդը խեղճացած է, ընկճված։ Պետք է նորից ոտքի կանգնել, պետք է հաղթել խեղճությանը, ընդգծում է Գագիկ Ծառուկյանը։ Հարևանը հարևանի հետ չի խոսում, բարեկամը բարեկամի հետ չի խոսում։ Իմ սիրտը ցավում է, ես այս երկրի մարդ եմ, ինչ քար է դրել եմ իմ երկրում, ես ուզում եմ, որ իմ երեխեն, իմ թոռը ապահով երկրում հպարտ, խեղճացած չլինի, մեջքը ծուռ չլինի։ Երբ որ մենք մեր մեջքը ուղղենք, ամբողջ աշխարհը մեզ կգնահատի ու կհարգի։ Տնտեսության առանցքային ճյուղ հանդիսացող գյուղատնտեսության նախարարության միավորումը այլ ոլորտների հետ կրկնապատկել է առկա խնդիրները։ Դրանց լուծում տալու համար անհրաժեշտ է արդյունավետ կառավարում, ոլորտին տիրապետող պրոֆեսիոնալ եւ բանիմաց մասնագետներ։ Արվեստ, մշակույթ, կրթություն, գիտություն, սպորտ, 5 նախարարություն սարքել են մի նախարար։ Այ եղբայր ջան, մի մարդը մի նախարարությունով չի կարող լիարժեք զբաղվել։ Հիմա գյուղնախարարությունը փակել են։ Լավ, գյուղացին այսօր մենք ունենք 470,000 հեկտար հող, որ մարդիկ մշակում են։ Գյուղացին ո՞ւմ է գնալու դիմի, որ սիլիտրա չունի, պարարտան չունի, վառելիք չունի, էս չունի, մեխան չունի, ո՞ւմ պետք է դիմի, ոչ մեկին։ Է մարդիկ նստած վարկի տակ, վարկը պետք է ստանա, չի կարողանում ապահովի, հողը պետք է թողի կամ չի մշակում։ Պետք է լինի ոնց է կարգը, եթե մենք խաղագործների հետ զբաղվում ենք, գարունը գալիս է, մարդ ունի մի հեկտար խաղող, հասնում է այսքան պարարտանյութ, այսօր դեղորյակ, այսքան շպալ, ես հանձնարարել եմ տվեք։ Աշունը կհավաքի խաղը, կբերի կփակի, ինքը այդ գումար դուրս կգանք։ Պետությունը կարա հաշվարկի գյուղացի ունի մի հեկտար հող, ցորեն է ցանում, ցորեն ցանելու համար վարի ցանի սերմով 100-120 հազար դրամ է։ 120 հազար մի հեկտարա, 2 հեկտարա տրամադրում է, մարդ հավաքեց, բերք հավաքեց, աշնան առանց տոկոս իրա գումարը հանձնում է, այդ մարդն էլ կարող է իր հողը մշակի ապրի։ Չլուծվող խնդիր չկա աշխարհում։ Հարկավոր է ճիշտ մասնագետներ, ցանկություն, մարդը որ մասնագետ լինի, գործ իրականացնի։ Վերջին օրերին Գագիկ Ծառուկյանը բնակիչներից շատ է լսում ժողովրդական հայտնի խոսքը։ Համամիտ է, անհնարը դառնում է հնարավոր, երբ բոլորը մեկ բռունցք են։ Ինձ 100 տեղ ասում են, պարոն Ծառուկյան ջան, մենք գյուղով կանգնենք կողքը, գյուղ կանգնի, գերանք կոտրի։ Այո, ցանկացած, եթե դուք իրար հետ միասնական լինեք, ինչ ուզեք, ձեր գյուղի համար կլինի։ Մենք ձեր կողքն ենք ամենայն դեպս, պարոն Ծառուկյան։ Ես ձեր ցավը տանեմ, ես էլ ձեր կողքն եմ, բայց Ծառուկյանին պետք է հնարավորություն տաք, եղբայր, որ լիարժեք իրականացնենք։ Չկա այդպիսի մի բան, ձեր մեկնած լինեմ, ցանկանամ անեմ, կառուցեմ, որ ամենալավը լինի, չկա այդպես բան, որ եղած չլինի։ Պետք է մտածես, ինչ կարանք անենք, ինչի պահանջարկ կա, մեր երկիրը ինչ ունի։ Դրա հիման վրա սառնարային տնտեսություն դնեն, ես որով Վարդենիսում դրել եմ, որ այսօր մարդը բերք հավաքում է, մի շաբաթվա մեջ բարձրագինը, մի շաբաթ հետո ընկավ 1000-ից 800, 600, 400, 200։ Եղբայր ջան, սառնարաններ թող կառուցեն։ 10,000, 20,000, 50,000 տոննա մի քանի հատ։ Առաջ երկրորդ սորտերը թող հանձնեն, ուպակովկա անեն, նոյեմբեր, դեկտեմբեր մինչև մայիս 1-ին 5 կարան վաճառեն, ժողովուրդն էլ կազնի իր գումարը կվերցնի։ Հարկավոր է երկու մեծ պետական ծրագիր իրականացնել ներդրումային, որ մարդիկ կարողանան լիարժեք աշխատանք լինի։ Չլուծվող խնդիր չկա, անհրաժեշտ է ճիշտ կառավարում, ժամանակակից լուծումներ, միջազգային փորձի կիրառում։ Եթե այսօր անհատ մարդը կարա միլիարդ ունենա, պետությունը, եղբայր, պետություն, դու հասկանում ես ինչ է, պետք է 100 միլիարդ ունենա, կարողանա թոշակել բարձրացնի, աշխատավարձել, նվերել տա, պարգևատրում էլ տա, պետք է ճիշտ աշխատացվի, շահույթը շատ լինի։ Այսօր մեր մոտ տնտեսական աճ 1% եթե եղավ, 25 միլիարդ է։ Համատեղ պետք է Չինաստանի հետ, Ամերիկայի հետ, հանքը մերն է, ունեցվածքը մերն է, իրա տեխնոլոգիան դիր, պահանջարկը կա վաճառի։ Այսօր մենք պետք է կամուրջ լինենք, ամեն տեղից ոչ մեկի հետ թշնամի պետք է չլինենք, զարգացնենք, հարստացնենք մեր ժողովրդին, որ թոշակն էլ բարձրանա, աշխատավարձն էլ բարձրանա, առողջապահությունն էլ ձերի լինի, գույքարկ, մնացած գումարներն էլ կարողանա պետությունը վերցնի իր վրա, ոնց որ մյուս երկրներում կա։ Ժողովուրդը լավ չապրեց, քու պետությունը հզոր չի կարող լինել։ Ժողովուրդը հարուստ է, պետությունը հարուստ է։ Հանդիպման ընթացքում քննարկվում են նաև առողջապահական ոլորտին առնչվող հարցերը։ Ոչ թե պետպատվեր պետք է լինի, պետք է անվճար լինի։ Պետպատվեր գնում ես հերթագրվելու, ասում են մի ամիս հետո արի։ Մի ամիս հետո գնում, ասում ես էլ հերթ չկա։ Կամ ասում են այս հիվանդությունը պետպատվերի մեջ չկա։ Եղբայր, ավելի լավ է սա հիմնական դրեք, այս հիվանդանոցը անվճար է, ցանկացողները կարան գնան, թող ցեղ ճոխերն էլ մասնավորը սարքի, գնան այնտեղ վճարովի լինի։ Մորթը պարտադիր սպանդանոցում կատարելու կառավարության որոշումը հավելյալ խնդիրներ է առաջացրել ֆերմերների համար։ Ասում են, բավարար քանակով սպանդանոցներ չլինելու պատճառով գյուղացին ստիպված մորթ իրականացնելու համար տասնյակ կիլոմետրեր է հաղթահարում, ֆինանսական կորուստներ ունենում։ Այդ պատճառով շատերը կրճատել են անասնագլխաքանակը կամ ընդհանրապես հրաժարվել անասնապահությունից։ Գագիկ Ծառուկյանը գիտի նաև այս հարցի լուծումը։ Բոյնիները որ սարքել են, մարդը 100,000 տալիս է, տանում է այնտեղ, այնտեղ մորթում են, փողը տալիս է, նորից բերում է տուն, նորից փողը տալիս է, տանում է շուկա։ Ձևը չգիտեն։ Այդ մարդը ավելի լավ իր տան դեմը կարգին մորթում, միսը հանձնում էր, ուզողը կար։ Էլ խի տանի բոյն։ Այնա միանգամից ուրեմն բոյնիները բացեք, որ եթե տանում հանձնում եմ, մարդը կշռի վերցնի, անմիջապես փողը տա, ես գնամ։ Վաճառքն էլ թող ինքը կատարի։ Դրա համար անասունները վերացան։ Հապա մարդու ձեռ չի տալ, այդ ցավը տանեմ։ 2500 դրամով ծախում, 1500 տրանսպորտի պետք է տա։ Դրա համար այսօր անասնապահություն էլ չկա, գյուղատնտեսությունը վերանում է։ Բոլոր խնդիրների լուծման բանալին միասնությունն է։ Որպես համախմբման օրինակ Գագիկ Ծառուկյանը նշում է Հատիսի գագաթին կառուցվող Հիսուս Քրիստոսի աշխարհում ամենաբարձր արձանը։ Կառուցում եմ Քրիստոսի արձանը։ Տեսնելով, որ շատ լավ է, հիմա ամբողջ աշխարհի ուշադրությունը դա է։ Հիմա էլ Նոյան տապանն եմ սարքում մյուս այդ, որ մեր ժողովուրդը ասելու բան ունենա։ Մենք գլուխներս կաղման չգանք։ Մենք մեծ պատմություն ունեցող մարդ ենք, ազգ ենք։ Որ այսօր եթե առաջին քրիստոնյաներն ենք, քանի անգամ եք լսել դա, թե ասենք հեռուստացույցով, թե ժուրնալներով, ոչ միտեղ։ Բայց մենք պետք է հպարտանանք, որ մենք ենք։ Նոյան տապանը ինչի համար չենք ասում, որ մենք ենք, մեզնից է այդ կյանքը։ Չենք ասում, ինչի համար։ Գյուղացիներին մտահոգող առաջնային հարցերից մեկն էլ անվտանգությանն է վերաբերում։ Ասում են, ապրելու, արարելու համար խաղաղություն ու կայունություն է պետք։ Հարց են տալի, ասում են Ջերմուկից երբ պիտի դրանք գնան։ Ասում եմ, պիտի սովածանան, տենանք հələ, սովածանան կեթան, ասում եմ։ Մեր անվտանգությունն է կարևոր։ Հետո նոր սոցիալական այդ մնացած հարցերը։ Թուրքը մեզ հարազատ չի կարա լինի։ Եթե նա հարազատ լիներ, խաղաղությունը պետք է ասեր ժողովուրդ, միջադեպ ա եղել, չենք հասկացել, այսօրվանից եղբայրություն, խաղաղություն, հարևան պետություններ ենք, իրար հետ պետք է նորմալ ապրենք, որ կողմից սխալ թույլտվեցին կպատժենք։ Բայց նա մինչև այսօր մեր գերիները այնտեղ են, նահանգային գեներալները այնտեղ են, ու մինչև այսօր թելադրելով էլ, էս պտի տակ, էս պտի անեք, էս պտի անեք, դա ոնց կլինի խաղաղություն։ Ես ոչ մեկի հասցեին ցեխ չեմ շպրտում։ 25 տարի ես զբաղվում եմ քաղաքականությամբ, ժողովրդի հետ, չի եղել մի բան խոստամ ու չանեմ։ Ինչ որ ես կարամ անեմ, ասում եմ, անում եմ։ Մարդ ինչքան հզոր է, այնքան համեստ է, իմացի։ Այն որ խոսում են, ցեխ են շպրտում, փոքրիկ դատարկ մարդիկ են, ասելու բան չունեն։ Ես ձեր բոլորին հարգում եմ, սիրում եմ, իմ ուզածը իմ երկիրը լավ լինի, իմ ժողովուրդը լավ լինի։ Մարդուն Աստված կյանքը մի անգամ տվել է, ծնվելու, ընտանիք կազմելու, բալիկներ ունենալու, թոռնիկներ։ ուզում է կյանքի բարիքներից օգտվի, հավաքվեն, ասեն, նշեն ծնունդ հարսանիք։ Իմ ցանկությունը սա է։ Ես այս երկրում ծնվել եմ, երկրում մնալու եմ, ամեն ինչ արել եմ, անում եմ։ Գագիկ Ծառուկյանն անդրադառնում է նաև երիտասարդության զբաղվածության խնդրին։ Բուհը գերազանց ավարտելուց հետո աշխատանք չգտնելու պատճառով նրանցից շատերը արտերկիր են մեկնում։ Ուսանողը ինձ մոտենում, ասում է՝ պարոն Ծառուկյան ջան, դուք ասում եք լավ սովորեք, սովորել եմ, կարմիր դիպլոմով ավարտել եմ, կրթությունը ստացել եմ։ Աշխատանք չկա, ոչ մեկ գործ չի տալիս։ Այսինքն հիմա կարմիր դիպլոմով ավարտածին եթե տեղ չեն տալիս, էլ երեխան սովորի ինչ անի, ասա։ Ոնց պետք է լինի։ Հիմնական նայում են մինչև ավարտելը 6 ամիս առաջ, եթե երեխաները գերազանցիկ սովորում են, պետք է իրանց առաջարկներ ներկայացնեն։ Ավարտեց հետո ցանկանաս այս նախարարությունում, կառավարությունում, վարչությունում, այս տեղերը կան։ Մարդը գերազանց ավարտած երեխա, տնտեսությունը զարգանում է գիտության հիման վրա, էժան աշխատուժի վրա չի զարգանում։ Արդեն հասուն մարդ է, ամոթ է ծնողից փողոզի, կամ պետք է գնա շինարարություն, օրականով աշխատի, կամ պետք է գնա արտասահման։ Գնաց արտասահման, տեղում իրան գրանցումը տալիս են, քաղաքացիություն տալիս են, բնակարան, 3000 եվրո էլ փող են տալիս։ Արդեն մնաց այդ մեր հարստությունը, գիտելիքը գնաց ուրիշ երկիր զարգացնելու համար։ Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպման էր եկել նաև բազմակի ռեկորդակիր Դավիթ Պետրոսյանը։ Հազոր տղենա, քու ցավը տանեմ ես։ Էլի ուժեղացել ես։ Հա։ Հիմա ինչ մեքենա ես քաշում, լասա տեսնեմ։ Ուզում եմ ատամներով 3 հատ մեքենա քաշեմ, քեզ նվիրեմ։ Էդ երբ են քաշ կազմակերպելու, ասա։ Լավ օրը չեմ մտածել։ Երբ որ կասի, երբ որ կազմակերպի, անձամբ Ծառուկյանը ներկա կլինի։ Պայմանավորվեցինք։ Այո։ Գագիկ Ծառուկյանին անակնկալ ուներ նաև փոքրիկ Գագիկը, դպրոցից շտապել էր, որ անձամբ տեսնի նրան։ Ոայ, քու ցավը տանեմ ես։ Ասա։ Պարոն Ծառուկյան, դուք գիտեք, ես ձեր անունն եմ կրում։ Վայ, քու ցավը տանեմ։ Աստված քեզ պահպան, ցավը տանեմ։ Հզոր մարդ ես դառնալու, սպորտով զբաղվում ես։ Ոչ, ես երգիչ եմ։ Կարաս երգես, հələ երգի տեսնամ։ Աշխարհին կուզեմ սրտանց հոգուս խոսքը երգով ասեմ։ Երջանիկ եմ, որ փառապան սիրված պապիս թոռնիկն եմ։ Մանկությունից ունեմ պապուս հետ անսահման քաղցր հուշեր։ Նրա տված բարի խրատները չեմ կարող չհիշել։ Ապրես։ Ապրես, ապրես։ Դու մի օր երբ ես Ծառուկյանին ուր գալու, ասա, անձամբ ես եմ քեզ զանգելու, հրավիրեմ։ Պայմանավորվեցինք։ Հանդիպման եկած բնակիչներից մեկը Գագիկ Ծառուկյանին իր տուն հրավիրեց սուրճ խմելու։ Ես շատ եմ երազում, որ ձեզ անձամբ տեսնեմ։ Այ։ Շատ ուրախ եմ։ Խնդրում եմ ձեզ բոլորին։ Այ։ Իմ տունը մի հատ սուրճ խմենք։ Եթե չեկաք, կնեղանամ։ Հեսա իմ տունը։ Հեսա, հեսա, հենց հիմա գամ, հենց հիմա, մեծ Պրոբլեմ չկա։ Շնորհակալ ենք, պարոն Ծառուկյան, Ես որ եմ շնորհակալ։ ձեր ժամանակը խնայեցիք, եկաք մեր գյուղ։ Ոչ թե ես ասեմ կազմակերպեք, որ միանգամից հիմնական Արարատի մարզում մեծ հավաք լինի, մի 5000, 10000 մարդ, կամ մի երեք նախադասություն ասեմ, ասեմ, ես անգամ ես տենց հանդիպումներ չեմ ուզում։ Ես ուզում եմ ժողովրդի հետ անմիջական շփում, խոսակցություն, հարց ու պատասխան, որ մարդիկ իմանան, Ծառուկյանը արհեստական մարդ չի, բնական իրական մարդ է, ձեզնից մեկն է։ Համ հասկանում է, համ տիրապետում է, ցանկացած հարցի շուրջ։ Դե մեր նման մարդիկ այտենց էլ ընդունում են ձեզ։ Դե ցավը տանեմ, շնորհակալ եմ։ Հաջողություն ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ ուրախ եմ, Ծառուկյան, երազանքս կատարված։ Ջերմ ու անմիջական զրույցը շարունակվեց հայկական ավանդական ընտանիքում, սուրճի սեղանի շուրջ։ Պարոն Գալստյանի 44 օրյա պատերազմի հերոսն է, մասնակցել է կռվին։ Այ տարեկան ես։ 24։ Ամուսնացած ես։ Չէ, ոչ։ Խի աղբեր։ Փոքր ամուսնացել։ Ամուսնանանք էլի։ Չէ, հետո ժամանակ անցավ, էլ աղջիկ տվող չի լինի քեզ, տղա։ Չանենք, հա։ Մտածես։ Եկեք, պարոն Ծառուկյան։ Զգացված եմ։ Ես իմ ազգին շատ հարգում, սիրում եմ։ Ձեզ Թող ենք միշտ սիրում։ մենք ուրախ առիթներով հանդիպենք, կնունք, ծնունդ, հարսանիք, ուրախություն ու խաղաղություն որ լինի։ Լավ եղի, քո օջախում միշտ ուրախություն, երջանկություն, կնունք, ծնունդ, հարսանիք։ Եղավ, պարոն Ծառուկյան։ Տալս է։ Շատ ուրախ։ Գագիկ Ծառուկյանը նոր խարբերդցիներին հրաժեշտ է տալիս մոտ ապագայում կրկին հանդիպելու ակնկալիքով։ Գնացի, ստեցություն, ստեցություն։ Ստեցություն ձեզ, ստեցություն։ Ես բոլորին եմ լսում, ես հավանություն եմ տալի այն մարդկանց, ովքեր ազգային ոգի ունեն, ճիշտ տղամարդկային ձևակերպում ունեն, ավելորդ բառեր չեն խոսում ինչ որ մեկի մասին։ Այդ ամեն ինչը կա պարոն Ծառուկյանի մեջ, ճանաչված մարդ է, ու հենց այնպես չի, որ մարդիկ հարգում են։ Այդ սպորտային միջոցառումների ժամանակ էլ ենք նայում, տարբեր տեղերից են գալի, գնահատականներ են տալիս։ Սպորտը սենց ծաղկում է իրա օրոք, իրա միջամտությամբ։ Մարդու արածը պետք է գնահատվի, այդքան բան։ Ինքը նմանակը չունի մեր հանրապետությունում իր գործունեության մակարդակով, իր հնարավորություններով, իր ցանկություններով, ամենակարևորը, որ միշտ բնակչության կողքին է կանգնած, իր բարեգործությունները սահմաններից դուրս է մեր Հայաստանը։ Իրան միշտ հարգել եմ ու իրա միշտ ամեն ինչին հետևում եմ, միշտ լավն եմ տեսել ու ամեն ինչով ես միշտ իրա կողմից եմ ու միշտ Աստված իրա կողմից։ Ինչ սպասումներ ունեք իրենից։ Շատ աշխատատեղեր էլի նորից կբացի, էլի աշխատատեղեր կստեղծի։ Ժամանակից պատրաստված մարդ է, նա գործի մարդ է։ Նա ռեկլամի մարդ չի, էլի, ինքը իրան չի գովազդում։ Ուժեղ մարդ է, գործարար մարդ է։ Մեզի տենց ուժեղ անհատներ են պետք։ Եթե ինք մարդը կայուն չէ լավ, իր դիրքում չէ լավ, ոչ մեկն էլ իր հետ հաշվի չի նստի։ Իրան հաջողություն։ Մեծ գործեր ունի կատարած, իր աշխատանքները, իր գործերին բոլորս ականատես ենք եղել։ Մենք կոնկրետ Խարբերդ համայնքում էլ շատ ենք տեսել իր օգնությունը։ Հաջորդ կանգառը Արարատի մարզի Արևաբույր համայնքն է։ Մինչև բնակիչների հետ զրույցը Գագիկ Ծառուկյանը այստեղ եւս հարգանքի տուրք է մատուցում Արցախի տարբեր պատերազմներում նահատակված հերոսների հիշատակին։ Արևաբույրցիների հետ զրույցը եւս ջերմ է ու անմիջական։ Գագիկ Ծառուկյանը լսում է յուրաքանչյուրին, բաց ու անկեղծ պատասխանում բարձրաձայնված հարցերին։ Այսօր եկել եմ ձեր հետ խոսելու, լսելու, հարցերը բարձրացնելու։ Ես գիտեմ այսօր վիճակը, սաղ պարտքի տակ, վարկի տակ, խեղճացած, կոտրված, մտքերի մեջ, մոլորված, չգիտի ինչ անի, եղբայր ջան։ Երիտասարդությունը ուզում է երկրից գնա, լավ ուրիշ չի գնում։ Հիմա հանդիպել եմ ձեր հետ, ձեզ լսելու։ Ինչ կա, ժողովուրդ, ասեք ես։ Ձեզ որ տերում ենք, շատ ուրախ ենք, պարոն Ծառուկյան։ Գյուղատնտեսական աշխատանքները մեկնարկել են։ Հողերը մշակելու, վարուցան կատարելու համար Արևաբույրում եւ հարակից համայնքներում անհրաժեշտ գյուղտեխնիկա չկա, ասում են բնակիչները։ Խնդիրները շատ են, պարոն Ծառուկյան։ Այս մեր երկու համայնքը հիմա գարնանային այս աշխատանքների կապակցությամբ հիմնականում տեխնիկայի խնդիր է, որ չունենք։ Ասֆալտ են անում, ես հիմա չեմ բարձրացնում, չի լինում հնարավորություն, որ իրանց հետ հանդիպենք։ Այսօր նենց է, ոչ կարող ենք մտնենք ազգային ժողով, դուռ թակենք, ասենք մենք այս մեր գյուղացիներով այս խնդիրն ունենք, էս ա մեզ պետք է, նա պետք է։ Ընտրությունից ընտրություն են հիշում, պարոն Ծառուկյան։ Շատ լավ է, որ մենք ձեզ հանդիպել ենք, մեր ձայնը բարձրացնում ենք, երկու համայնքի կողմից եմ ասում։ Բայց કે չեն գալի ձեր հետ զրուցում, ինչ ա պետք, ժողովուրդ ջան։ Նախարարը, գյուղնախարարը, եթե գա, բարձրաձայնենք, բայց ոչ կա, ոչ չունենք, այո։ Դրա համար ձեզ ենք ասում։ Պետք է գյուղացուն ֆինանսավորվի, որ պետք է համարժեք իր հողի չափով, այդ բոլոր հնարավորությունները պետք է գյուղնախարարություն լինի, որ սաղ կարգավորի։ Գյուղնախարարություն չկա։ Ում պետք է գնա դիմի, ասա, որ այսօր պարարտանյութ չկա, մեխանիզմ չկա, սիլիտրա չկա, ընդունման կետ չկա, ինչ անի։ Դա համար կեսը չեք մշակում, ճիշտ է։ Թողած է։ Երիտասարդություն ուզում է անի, բայց հնարավորություն չունի։ Ծառուկյանի սիրտը ցավում է, որ իր ժողովուրդը այս խեղճությունից դուրս գա, այս վարկի ու պարտքի տակից դուրս գա, որ երեխաները չթողեն երկրից գնան, երկիրը դատարկվի։ Արևաբույրում նաև խմելու ջրի խնդիր կա։ Տարիներ շարունակ հարևան գյուղից են ջուր բերում։ Խմելու ջրի հարց ենք ուզում լուծենք գյուղում։ Մինչև հիմա խմելու ջուր չունեք։ Ունենք, բայց դե անորակ ջուր է։ Արտիզան ջուր է, այո։ Արտիզան ջուր էլի կարելի ասել, հա։ Գարնա ջուրը գյուղով անցնում է, բայց մենք չունենք։ Հարևան գյուղից ենք գնում խմելու համար ջուր բերում։ Շատ խնդիրներ ունենք, շատ խնդիրներ։ Խմելու ջուրն է, մնացած բոլոր հարցերն է, աշխատատեղն է, վարկերն է, թոշակներն է, պարտքերն է, առողջապահությունն է։ Այսօր այս վիճակին հասել ենք սխալ կառավարման շնորհիվ, որ այսօր գրես էլ, դիմես էլ, կարող է 6 ամիս պատասխանը չգա։ ոչ մեկի վեճը չի։ Իմ համակարգում չկա տենց բան, չեմ կարա կամ ասածը տեղում չկատարել։ Եթե վարձավճար ստանում աշխատում է, նա պարտավոր է իր աշխատանքը 5-ի կատարել։ Դուք գյուղով մեկ պետք է լինեք, մի մարդու պես, գյուղ կայնի գերանքը կոտրի։ Հարցադրումը սա է մեր խնդիրը։ Ուզում է իշխանություն լինի, ուզում է ընդդիմություն լինի, ով ուզում է լինի։ Այս խնդիրը ով է կարգավորում, կարա կարգավորեք։ Թե չէ, որ չեն կարգավորում, ով է մեղավոր, որ դուք իրար կողք չեն կայնում, ով է մեղավոր։ Դուք մի մարդ պետք է լինեք, իրար հետ։ Իրար հետ քննարկեք, իրար հետ որոշեք, իրար հետ պահանջեք։ Պետությունը պետք է ձեռք մեկնի հողի մշակին, աշխատելու պայման ու հնարավորություն ստեղծի, որպեսզի գյուղացին չբռնի արտագաղթի ճանապարհը։ Անմիջական զրույցի ընթացքում արևաբույրցիները շնորհակալություն են հայտնում Գագիկ Ծառուկյանին Քրիստոսի արձանը կառուցելու եւ կարևոր առաքելության պատասխանատվությունը ստանձնելու համար։ Դուք այսօր մի գործ եք ձեռնարկել, որ ամբողջ աշխարհն է խոսում դրա մասին։ Նկատի ունեմ համալիրի, Քրիստոսի համալիրի համար։ Դրա համար խորին շնորհակալություն եմ հայտնում ամբողջ համայնքի կողմից։ Դե լավ եղեք, լավ առիթներով հանդիպենք։ Երկրի թող խաղաղություն լինի, մեր ժողովուրդն էլ թող այդ մեջքը կարողանա ուղղ այդ խեղճությունից դուրս գա, ձեր ցավը տամ։ Շնորհակալություն, ստեցություն ձեզ։ Հաջորդ համայնքը, որտեղ սպասում են Գագիկ Ծառուկյանին, Արարատի մարզի Նորամարգ գյուղն է։ Ինչ հարցեր ունեք, կարող եք տալ, կպատասխանեմ։ Պարոն Ծառուկյան, ես մի հատ կարծիք ունեմ։ Մարդ, ով որ կարող է միջնորդի, հովանավորի, քաջալերի սպորտին, ուրեմն այդ մարդը սկսում է մարդուն կրթել մանկուց։ Ես ձեր այդ տեսակը հարգել եմ 30 տարի առաջ ու հարգում եմ, հետս կտանեմ են աշխարհ։ Ես մի քանի օր առաջ մեկ այդ մտքերի փոխանակում էինք անում, ասում եմ, այդ մարդը ուխտ էր կապել, 7 հատ եկեղեցի սարքել, սարքեց։ Մնաց, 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 մեկ էլ ասեց Քրիստոսի արձանն եմ սարքում։ Մնաց, մնաց, հիմա էլ ասում է հայ մոր արձանն եմ սարքելու։ Այս ամեն ինչը մենք տենում ենք, գլխավորվում ենք։ Այո, եկեղեցիներ, Քրիստոսի արձան, հիմա Նոյան տապան, որ էլ է դա մերն է աշխարհում մեկ, բոլորը պետք է իմանան, որ մարդկությունը Հայաստանից է, ոնց որ առաջի քրիստոնյանն ենք, մարդկությունն էլ է Հայաստանից։ Այ մի անգամ հեսա որ տակերն ընկնի, կազմակերպի, եկեք ձեր տարածքով, մի հատ քար դրեք, աղոթքը շուրջերի նպատակ պահեք, անպայման իրականություն կդառնա, որ գաք կզգաք այդ հզորությունը։ Երբ որ ցանկանա զանգի, անձամբ ես կդիմա, ես ամեն օր սար բարձրանում եմ, ընդ աշխատանքներին հետևում եմ։ Բնակիչները կարևոր համարեցին նաև հայ ազգային արժեքների պահպանման կարևորությունը։ Համընդհանուր չարիք համարվող թմրամոլությունը թակել է նաև գյուղի բնակիչների դռները, թիրախում հիմնականում երիտասարդներն են։ Հիմա ես այսօր պարզ հասկանում եմ, որ մեր երիտասարդությանը տանում են դեպի նարկոտիկ, ամեն շենքի, ամեն պատիզդ իրա դեղի վաճառքող ունի, ամեն գյուղի, ամեն փողոց իրա դեղ ծախողը ունի։ Մեր երեխեքին փչացնում են, մեր երիտասարդությանը բթացնում են։ Բոլորին հանել են մեկը մեկի դիմաց։ Այո, մենք պետք է ունենանք ուժեղ երիտասարդություն, որ պարապեն։ Այսօր ես հատուկ ստեղծել եմ խումբ երիտասարդների եւ սպորտսմենների, որ պետք է պայքարենք թմրամոլության դեմ։ Այսօր դա չարիք է։ Այսօր ծնողը անհանգստանում է, բայց այսօր մենակ դա իմ բանը չի երիտասարդ։ Այսօր ծնողներն էլ, ուսուցիչներն էլ, պետությունն էլ պետք է դրա դեմ պայքարի։ Դա չարիք է, դա վերջացնում է ամեն ինչը, դա սրբություն, ամեն ինչ վերացնում է։ Ես երկու աղջիկ ունեմ, տղա ունեմ, վախենում եմ։ Չես չգիտեմ, այդ երեխու վերջն ինչ կլի։ Թող դառնա զինվոր, եթե կռվի, թող զոհվի, թող վիրավորվի, ես էլ հետը կգնամ։ Բայց իմանա սկզբունքի համար, ինչի համար։ Հիմա ոչ թե տղա չունեն դու։ Չէ։ Ուրեմն պարտադիր պետք է ունենաս, որ այդ գեները շարունակի ծուխը ծխի աղջիկներին էլ թևու թիկունք լինի։ Դաժե մեկի տեղ երկու հատ պետք է ունենաս, որ Այս տարի գնամ Սուրբ Հովհաննես, ձեր օրինակին հետևեմ։ Քո ցավն էլ տանեմ, անպայման իրականություն կդառնա։ Ես հասկանում եմ, գիտակցում եմ, այսօր իրոք հայը իր ապրածով, իր պահվածքով, իր հադաթով, ավանդույթով տարբերվում է աշխարհի բոլոր ազգերից։ Դա պետք է պահենք, պահպանենք, դա մեր հպարտությունն է, դա մեր պատմությունն է, դա մեր կենսագրությունն է։ Գագիկ Ծառուկյանը նորամարգցիներին կոչ է անում միասնական լինել, որպեսզի կարողանան դժվարությունները պատվով հաղթահարել։ Այսօրվա անելիքները դժվար ու ծանր են, եղբայր, բայց ցանկացած խնդիր լուծում ունի։ Դրա համար այսօր ես հատուկ անձամբ ոչ թե կազմակերպել եմ 5000 հոգի հավաքեք, ընդհանուր Արարատի մարզը մի հատ, Արմավիրը, այլ ասեմ, ես ուզում եմ իմ ժողովրդի հետ շփվեմ, լսեմ այդ մարդկանց։ Ու լսելով քո պես մարդիկ, իրոք հայրենասեր, նվիրյալ, ընտանիքի հայր, հայրենասեր հադաթով ավանդով, ավելի ոգևորում եմ, որ ամեն ինչ դեռ կորցրած չի, ամեն ինչ առջևում։ Ձեզնից մեկն էլ ես եմ։ Այո, ես այսօր ինչ որ բան չունեմ անելու, մի բանի հասնելու, բայց էս էլ բան չի, եղբայր ջան, պետք է ազգովի լավ լինեն։ Գագիկ Ծառուկյանի Արարատի մարզ կատարած այցելության վերջին կանգառը Ռանչպար գյուղն է։ Բարով եք եկել։ Դե ասեք, տեսնեմ, ինչ հարց ունեք, ասեք, պատասխանեմ, իմ տեսակետը հայտնեմ ձեզ, ասեք։ Ես ասեմ, պարոն Ծառուկյան։ Ասա։ Առաջնահերթ մեզ պետք է գազը վերանորոգեն, գազը քաշենք։ Այս 4 տարի է տրուբաները քաշած ա, գազ չունենք։ Տրուբա կա, գազ չկա, է։ Լինաները քաշած ա, տները չէ։ Բա ինչ, հա դիմել եք, ի՞նչն է պատճառը։ Ում դիմել, քաղաքապետարանին անցյալ տարի ասել եմ, ասում եմ, չեմ կարա պատասխանել։ Շուտով կլինի։ Եթե գազը քաշած է, պետք է նախատեսված լինի, որ գազը միացնեն։ Իրանց հարցը։ Հարցնեմ իրանց, ես պատասխանեմ, ի՞նչն է պատճառը, խնդիր չկա։ Հենց այսօր քեզ կպատասխանեմ, դու էլ ժողովրդին տեղյակ կպահես։ Եղա, պարոն Ծառուկյան։ Հենց այսօր։ Ռանչպարում շատ են տարբեր տարիներին Արցախից տեղահանված մեր հայրենակիցները։ Ասում են, ամբողջ կյանքում աշխատել, տուն ու տեղ են դրել, արդյունքում ամեն ինչ կորցրել են։ Պետք է մեր պետությունը մեր ժողովրդի համար կառուցեր տներ։ Այն գումարը, որ Հայաստանը տրամադրում էր Ղարաբաղին տարեկան 400 միլիոն, երկու տարվա գումարով 25,000 բնակարան կկառուցվեր 50-ից 60 քառակուսի, որ լիարժեք կտրամադրեր մարդկանց, կասեր՝ այս գյուղում, այս տարածքում քու բնակարանն է։ Ով քաղաքից էր, Ստեփանակից էր, քաղաքի շրջակայքում։ Կարելի էր կառուցել, մարդկանց ցուցակագրել, տները բաժանել, մի հատ էլ որոշում կայացնել, որ այս տները իրավունք չունեք 20 տարի վաճառելու։ Սա տրված է ձեզ որպես մեր հայրենիքից, որ դուք բնակվեք։ Չլուծվող խնդիր չկա, մայրիկ։ Ավելի քան 1 ժամ տևած հանդիպման ընթացքում ռանչպարցիները բազմաթիվ խնդիրներ են բարձրաձայնում ու լսում դրանց վերաբերյալ Գագիկ Ծառուկյանի ներկայացրած լուծումները։ Հավաքվեք գյուղով, իրար կողք կանգնեք, նայեք, խնդիրը կարգավորեք, ապրեք, չչարչարվելով ոչ մի բանի չես հասնի։ Ոյ վերևից բաներ ոսկի չի թափելու, ցավը։ Դրեք պահանջեք, եղբայր ջան։ Նախարարությունը բացեն, թող պատասխանատուն գա, թող ժողովրդին առանց տոկոս վարկ հեկտարի չափով տրամադրի։ Ոչ թե տոկոս դնի վրեն, անտոկոս։ Որ դու աշխատես, քու տունը պահես, քո երեխան չգնա երկրից։ Երիտասարդները Գագիկ Ծառուկյանին հարցեր ունեին նաև սպորտի ու առողջ ապրելակերպի ծրագրերի վերաբերյալ։ Նրան տեղեկացնում են նաև, որ գյուղում սպորտով զբաղվելու համար հարմարություններ չկան և շատերը ստիպված քաղաք են գնում։ Գյուղում ունենք լիքը տղաներ, որոնք սեր ունեն սպորտի հանդեպ, բայց ոչ բոլորը հնարավորություն ունեն, օրինակ, գնալ կողի քաղաք Մասիսում, օրինակ, զբաղվեն սպորտով։ Ծառուկյանը սպորտի մարդ է, որը սպորտը բարձրացրել է, որ այսօր կարող է հայ ազգի պատիվը բարձր պահեն, որ այսօր բոլոր ոլորտներով աշխարհում, Եվրոպայում օլիմպիական մեդալներ ենք բերում։ Իմ նպատակը հենց երիտասարդներ, որ փողոցից կտրվեն։ Հրաժեշտից առաջ Գագիկ Ծառուկյանը բերքառատ ու բարեհաջող տարի է մաղթում գյուղացիներին, կոչ անում չհուսահատվել, վստահեցնում՝ միասին կարող են լուծել բոլոր խնդիրները։ Շնորհակալություն, համեցեք։ Լավ է, միշտ համեցեք։ Ապրեք, ժողովուրդ, հաջողություն։ Հոյակապ էր, ասելը, լսելը, խոսելը շատ հաճելի էր։ Ժողովուրդը տեսնում են, բարեհոգի մարդ է, բոլորին հարգող, սիրող, պատվող։ Մեր հայն է, մեր երկրի մարդն է, շատ շուտվանից ճանաչում ենք։ Մեծ անունով մարդ, մեծ անունով բարերար, սպորտի համար նվիրված մարդ, կարևորը այդ հարգանքն է, որ դա սրտանց ասում, մենք իրան հարգում ենք։ Որպես մեծ մարդ, որ ինքն իրանով կարացել է, կայանա անի ու շատ մարդկան շատ բաներ է արել։ Չի անտեսել, եկել ասել աստեղ, մեր հարցերը բարձրացրեցինք, ինքն էլ լուծումներ տվեց, կամ հնարավորություն մարդկան ունի։ Այդքան տելևիզոր ենք նայում, այդքան հայերի մեջ հաղթողներ կան, այդքան բան, սա իր շնորհքն է։ Մենք վստահ ենք, որ ինչ որ ինքը ասում է, իմանում ենք, ինքը կանի։ Որպես մեծ մարդ ինքը շատ մեծատառով անձնավորություն է, մենք իրան այս պահին չենք ճանաչում, միշտ ենք ճանաչել, միշտ ժողովրդի կողքին է եղել, դա պարզ է բոլորիս համար։ Ինչ հիշում ենք մենք իրան, ինքը միշտ մարդկային քայլերով է դիմել ժողովրդին։ Հարգված լավ մարդ է ինքը, ազգի մասին մտածող, Աստված վերևը կա, նայում է։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայիլյան։